Կարևոր լուր էր, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Գիտեք, եթե հարցը լիներ, ընդհանրապես չէի էլ խոսի, քանի որ ամեն կառուցված այս աշխարհի ձեզ տրված էլ դրանից են կոմ, պետք է միայն նայել, թե ով ինչ է խոսում, ինչ է անում, և հասկանալ ամեն ինչ, բայց ինձ թվում է Հայաստանում և հայաստանցիները և ընդհանրապես ամբողջ հայերը հիասթափեցրեցին ինձ նրանով, որ չկա բարձր մակարդակի գոնե 5%, բոլորը միջին և միջինից ծածր են, գուցե ժամանակը, գուցե հենց այն, որ դարերով ստրուկ են եղել, դա չի հարցը, միշտ էլ մարդկանց մեջ գտնվում է այնպիսիները, որոնք կարող են սարեր շուրտալու և այսօր այն պահն է, երբ որ Հայաստանի կործանման լինել չլինելու հարցն է քնած են։ Հասկանալ է նաև ժողովրդին երկու առումով, այն առումով, որ բոլորը, ովքեր կան ասպարեզում այսօր և ես էլ դիտում եմ, բոլորը դրանք ծախվացներ են, միայն այստեղ մեկ բանի մասին եմ խոսում, ինձ անդադար շեշտում եմ, որ ես միգուցե բևեռից եմ և այլն, ոչ, ես ոչ մեկից էլ չեմ ընդհանրապես, և մենք ոչ ոքի, ոչ ընդառաջում ենք և ոչ էլ օգնում, միայն դիտողի դերում ենք առայժմ։ Եվ դրանց մեջ, եթե բևեռին է հարցը, նորից ասեմ, ինձ հետաքրքիր չէ, թե նրանք ովքեր են, ինձ հետաքրքիր է, թե նրանք ինչ հարց են բարձրացնում, ինձ հետաքրքիր չէ, թե ծարածուն Նիկոլը ինչեր է կատարում, հետաքրքիրը նա կլիներ, թե Նիկոլը ինչ կաներ, որը չի անում, Նիկոլը դրած Հայաստանի վերջին սյուներն է քանդում, առանց այն էլ սյուներ չկա, իսկ այդ մարդկանց ասածը, ես միայն Պապյանին ի նկատի ունեմ, այդ մարդու ասածը հասկանալի է, մենք ունենք այդ փաստաթուղթը, աշխարում միակ մի քանի երկրներից միակը մենք ենք, որ ունենք փաստաթուղթ, և այսօր Նիկոլը իր գլուխը փրկելու համար կարող է ամբողջ ազգի տուրը տալ, և նա նույնիսկ չէ էլ ափսոսա, եթե ինչ-որ մի տեղ արտասահմանում մութ անկյունում նստած սկսի լափել և նորից քմծիծաղ է տալու ձեզ վրա, հասկացեք այդ կանը։ Եվ սկսենք կարևոր լուրերից, կյանքը սանուն թագավորի, դրանք ամենաբարձր մակարդակի անձնազով մարդիկ են, որոնք ծառայում են աշխարհի տիրոջը, և նույնիսկ հարյուրամյակներ իրենց անձնազգանունները փոխած գտնվում են տարբեր երկրներում, և այդ երկրների ցանկը, որը հետաքրքիր է այս պահին, ես ներկայացել եմ ձեզ, թե որքան մարդիկ են գտնվում որ երկրներում, ճիշտ է, մեր երկրում էլ կան, բայց դա չի հարցը, հարցը վերաբերվում է հենց այս հարցին, ինչն էր այստեղ սրա գաղտնիքը և սրա իմաստը, քանի որ ես վաղուց նկատել էի դա և խոսում էի այդ մասին, նրանք նույն ժամանակներից սկսել են հետևալ և ունենալով նյութեր, 6000-ից ավելի էջանոց մի մեծ գիրք են կազմել հատորներով, որտեղ ներկայացում է, թե ինչպես ինչ են ցանկանում անել աշխարհի տիրոջ ծառաները, որոնք բորենիներն էին, բայց այսօր այդ բորենիները ոչ թե հոշոտում են ոչխարներին, ցույց են տալիս, թե ոչխարներին են հոշոտում, այլ իրենք կազմակերպում են, նա ինչի մասին խոսել եմ շատ անգամ, և դա կատարելու են այսպես,
Նույնիսկ այստեղ մի քանիսը, նույնիսկ Իսրայելը եւ հնարավոր է սրա հարցնել լուծեին, այստեղ Պակիստան, Հնդկաստանը միշտ տիրոջ ծառան է չեր մտնի, կորյաներին ստիպեին եւ այսպես։ Իսկ եթե մենք գալիս ենք Եվրոպա, ապա Թուրքիան այս կողմից էր Բալկաններով հարձակում, Ռուսաստանը այս կողմից եւ այսքանը փակում էին։ Չեխոսլովակիան էլ էդ է։ Չեխոսլովակիայի այս մասից եւ Լեհաստանից ամենամոտը գտնվում են աշխարհի տերերը։ Եվ հենց նրանց իմաստը դրանում էր կայանում եւ նաեւ ցանկանում էին այս ձևով կտրտել աշխարհը։ Նույնիսկ սա էլ վերցնել իրենց։ Եվ թաքնվելով այդ մի քանի սրիկաները տարբեր տեղերում, օրինակ այսպես վերցնենք, աշխարհի տիրոջ համար դժվար կլիներ նրանց գտնել ռմբակոծել, իսկ նրանք կարող էին ատոմային զենքով եւ այստեղից, նաեւ Կանադա եւ Միացյալ Նահանգներ եւ այստեղից, եւ իրենք կարող էին այստեղ, հենց այստեղ թաքնվել կամ հենց այստեղ Մոնղոլիայում թաքնվել, ոչ ոք էլ նրանց հնարավոր չէր գտնել, եւ իրենց նպատակը դա էր վերացնել աշխարհի տերերին նոր համաշխարհային տիրապետություն ստեղծել, որտեղ պետք է լինեին այս տականքները։ Սրանք այդտեղ չկան, միայն այս տականքները, որոնք այդտեղ պետք է լինեին։ Եվ սրա կեղտոտ ճառերը Գերմանիայում իրեն պատրաստելով բերեցին Ռուսաստան, որպեսզի Ռուսաստանը քանդի եւ Ռուսաստանը ղեկավարի, եւ նա տերերին այժմ հակառակ է գնում։ Եվ ոչ թե ուկրաինական երեխաների համար նրան տվեցին, որ տերորիստ է, աշխարհի որ մասում բռնեն, միջազգային դատարան պետք է ներկայանա, ոչ, մեկ անձնավորություն սրանից տարի ու կես առաջ, երևի երկու տարի մոտավորապես, աշխարհի տիրոջ այս անդամներից մեկին Ռուսաստանում հենց ինքն է ոչնչացրել։ Հարցը դրա մեջ էր, որ սրան այդ տիտղոսը տվեցին, որ որտեղ բռնեն, իսկ մնացածը տեղյակել չեն, որ իրենց 17 հանդիպումները լրիվ նշված է, լրիվ կետ նշված է աշխարհի տիրոջ մոտ։ Մենք մի տասերկու էջանոց նյութ ստացանք մեր բարեկամից, որը այդ մարդկանցից մեկն է, և որտեղ նշվում է, որ սրանց վերջն է գալու։ Մի գուցե նաև սրանց պետությունները ոչ միայն բաժանվեն, այլ ոչնչանան ընդհանրապես, անցնեն այլ մարդկանց, այլ ազգերի ցեղերի կողմը։ Դրա համար Հնդկաստանը այստեղ շատ խելացի գտնվեց, թեպետ երկու անգամ Իրանն էլ է այդտեղ ներկա եղել, որից հետո փախել է, մտածելով, որ դա ում հարց է, թե ինչ է, Իրանն էլ է մի քիչ այդտեղ հարվածի տակ, և սրանց նպատակը արդեն պարզ է դես, որ սրանք նշանակվել են աշխարհի տիրոջ կողմից, ինչի՞ չէր Չինաստանում աշխարհի տերը իր գաղութներ, կամ այստեղ իր գաղութներ, կամ սա միշտ հանդիսանում է աշխարհի տիրոջ ծառայի ծառան։ Եվ սրանք այդ ծառայությունից փորձեցին դուրս գալ և ստեղծել իրենց։ Եվ սրանց սպասում է դաժան, շատ դաժան, և սրանց երկրներում մի շարք անձնավորությունների, 2 միլիոնից ավել անձնավորություն, որոնք գնդակահարության հոդվածով կվերանան աշխարհի երեսից աշխարհի տիրոջ երրորդ համաշխարհային ստեղծելու ժամանակ։ Այս ոչխարների մասին այդտեղ շեշվում է, որ այս ոչխարները հանդիսանում են
իրենց երկրի եւ միևնույն ժամանակ աշխարհի տիրոջը առհամարող, աշխարհի տիրոջը վարկաբեկող տականքներ եւ որոնք նույնպես պետք է արժանանան այդ ճակատագրին։ Ինչն է այստեղ հարցը։ Այս ոչխարների միայն սրա մասին եղավ խոսքը, այս տականքի մասին եղավ խոսքը։ Այս տականքը այնտեղ, այս բոլորը այնտեղ նշվում են երկոտանի խոսող աննասուններ հայ ազգի մեջ։ Այդ տասներկու թերթանոցում մոտարապես կես էջից մի քիչ պակաս։ Իսկ այս անասունի մասին նշվում է, որ նա հանդիսանում է արևելքի ասիական ամենա իրենց համար հերոս վարչապետը, ինչի համար։ Եվ նշում է, այս ծաղրածու երկոտանի աննասունը իր հիմարություններով բացահայտեց այս բոլորի նաև այլ քայլեր, որոնք մինչ այդ գաղտն էին, որ Պուտինի հրթիռները չեն կրակում, լավ չեն կրակում, օդային պաշտպանություն եւ այլն, եւ Պուտինն էս ասեց, ինքը հակառակն է կատարում, կամ սրանք ինչ խոսացին, բոլորը, եւ իր այդ խոսակցություններով ինքը բոլորին եւ սրանց է ծախել, եթե սրանք լավ չեն հասկանում, եւ ծախել է նաեւ իր կարևոր տերերին։ Բայց նշում է նաև մի փոքրիկ, ես մի քիչ ավելի մանրամասն եմ ասում, քանի որ նրանք հակիրճ են ամեն ինչ ներկայացնում, նշում է, որ սրանք իրենց հարստություններով բոլորը վերանալու են, միայն 18-ից ցածր երեխաներին կվերցնեն հատուկ որբատաներ, իսկ մնացածը գնդակահարության օրվասների տակ։ Հասկացեք, եթե այս տականքին շուտ հանվում է եւ այս բոլորին բռնվում, այդ 180 միլիարդը, որը սրանց մոտ է, կարող եք հեշտ ձևով հետ բերել։ Իսկ եթե չեք հասցնում, աշխարհի տերերն են դա կատարում։ Եվ ինչ է աշխարհի տերերի նպատակը նաեւ այդ հարցում, ասեմ, որպեսզի հասկանաք, դուք մնում եք մի գուցե մեծ երկրով, բայց տկլոր։ Այստեղ եթե Նիկոլը շատ պոզեր պոչեր հանի, աշխարհի տերերը ինչ են մտածել։ Անմիջապես փոխելով Նիկոլին, եթե նրանք փորձում են եւ վրա ստանում այսօր, ճիշտ է, Սուսուփուս է Վրաստանը, բայց Վրաստանում այսօր եւ Ադրբեջանի եւ Ռուսաստանի եւ Թուրքիայի հետ գաղտնի խորհրդակցություններ է գնում Վրաստանում, որ միանա, եթե Վրաստանը եւ Ադրբեջանը անցնում են Ռուսաստանի կողմը որպես ինչպես Բելարուսն է, ապա անմիջապես ինչ է կատարում աշխարհի տերը։ Նիկոլին գահանկեց, եւ առանց այն էլ Նիկոլի գահանկեցին շապատներ են մնում, Հայաստանը այսպես վերցնում է, եւ նույնիսկ Վիլսոնեն հին Հայաստանով ավելի մեծ վերցնում է եւ փակում ճանապարհը։ Իսկ եթե Իրանն էլ է սրանց միանում, ապա այդ դեպքում ինչ է կատարում։ Եթե Իրանն էլ է սրանց միանում, ապա այդ դեպքում այս փոքրիկ ազգը, որը այստեղ է գտնվում, այսպես սրանց մնում է մի փոքր անկյուն, եւ Հայաստանը քուր արաքսով երկուսի կողմից վերցնում է։ Սա ձեզ համար լավ լուր, բայց սա ինձ համար ոչ թե լավ լուր է, այլ սա ինձ համար կիսալավ լուր է, ապագան ցույց կտա, թե ինչ տեղի կունենա, քանի որ սրանք տալուս նրանք այդ 2 տրիլիոնից ավել սրանց Թուրքիայի եւ Ադրբեջանի փայը իրենք պետք է վերցնեն, մեզ պետք է տան վարկեր, թե
Հետո այդ երեխաները ոնց դուրս կգան վարկերի տակից, կիսասոված կլինեն, թե չէ, այս մեծ տարածության մեջ, դա արդեն այլ հարց է, դրա համար մտածեք, տարածությունը կա, գումար չկա, դա հավասար է 50-50, գումար կա, տարածություն չկա, դա հավասար է 0, որ ոչինչ չունես. Դրա համար պետք է լավ մտածել, ես այլ փոքրիկ հարցերի մասին չեմ խոսում, ամենաշատ ձայներով հարցերի պատասխանը նույնպես տամ, ինչ է լինելու Հայաստանի Հանրապետության վիճակ։ Արդեն այստեղ ներկայացրեցի Հայաստանի Հանրապետության վիճակը և նշեմ, որ այս խեղ կատակներին, ինչպես տերերն են նշում, երկոտանի խոսող անասուններին, տավարներին, դրանք կատարեն իրենց նաև մեզ համար ցանկալին, բայց մեզ համար կիսացանկալի կլինի։ Եվ այստեղ հարցը կայանում է նրանում, որ սրանք ոչ թե հարստացել են, ոչ թե սրանք երկիր են ղեկավարել իրենց համար, ոչ, սրանք երկիրը վաճառել են, սրանք ազգին նախկատասել են, սրանք ազգին նույնը ինչ-որ այսօր Ղարաբաղում կատարեց Ալիևը, այդտեղ նշվում է, նույնը սրանք կատարել են այդ 30 տարիների ընթացքում, Հայաստանը պետք է ունենար 5.5 միլիոն մարդ, բայց ունի 2 միլիոն մարդ, Ալիևը 120,000 է արտագաղթել, արտագաղթի ենթարկել հայերին իրենց էթնիկ հողից, իսկ սրանք 3.5 միլիոն հայի արտագաղթել են տվել իրենց հայրենիքին, ինչպես բոլորս, և դրա համար սրանց մարդասպանություններ, այդ արտագաղթը, այդ ամեն ինչը գումարվելով, սրանք իրենք չորսնել, և սրանց հետ միասին ԿԳԲ-ի աշխատողներ կան, և նույնիսկ երևի ավելի խորը խոսեմ, սրանց մեղքը հանդիսանում է 70%, իսկ ան այնտեղ մարդի ԿԳԲ-ի աշխատողները, Ռուսաստանի հենց Պուտինի հետ կամ ԿԳԲ-ի հետ կապ ունեցող այդ տանող բերողները, խոսակցություն տանող բերողները, նրանց ավելի խիստ պատիժ է հանդիսանում, քանի որ սրանք կարող են ասել, եթե մենք չանեինք, մեզ էսպես կանեին, չեն կարել ես ինչ հարցը, զանգել են, Պուտինը նորից զանգել է, մեզ կլիզմայի արել և այլն, և այդպիսով սրանք կարող են ինչ-որ չապով իրենց արդարեսնել, մինչև 70% մեղավոր դառնան, 30 ոչ, իսկ նրանք ընդհանրապես կան այդ ցուցակը, որը չեմ ցանկանում ներկայացնել, որպեսի չփախչեն այդ անձնավորությունները, 152 հոգի են ԿԳԲ-ի ոստիկանության և տարբեր ծառայություններում, նույնիսկ զինվորական ծառայությունում, նույնիսկ կուսակցությունների անդամներ տարբեր, որոնք սրանց մասին հայտնել են իրենց տերերին և նրանք նույնպես մեծ պատժի արժանի են և պետք է ստանան իրենց մեծ պատիժը։ Եվ դրա համար այսօր Հայաստանը սրանք պետք է տանեն կործանման, քանի որ իրենք կործանվում են։ Սրանք այն անձնավորություններն են, որոնք փոսում մի փոքր պարանից բռնած այդպես ապրում են։ Իսկ մենք սրանց հետ, հայաստանցիներ հետ, նույն պարանից փորձում եք բռնել և սպասել, և որ սրանց պարանը կտրվի, դուք էլ հետը ընկնեք, մտածեք, սա հայրենիք է, դուք մարդ եք, սա աշխար է, և ես աշխարում պետք է փորձեք ձեր տեղն ունենալ։ Երկրորդ հարցը նորից պատերազմ կլինի, եթե այս քարտեզը ներկայացրեցի, ապա հասկանալի է, որ պատերազմ կլինի, թեկուս և թեպետ պատերազմի ժամանակ կարող է այսքան մասի վրա չթողնեն
Terere հարցակում լինի, այստեղ տերերին էլ չի ձեռք տալիս, զորած քարերը եւ Տաթևի վանքը եւ այլն, դրանք կարող է վնասվեն, ոչնչացվեն մարդկանց, բայց ընդհանրապես պատերազմի ժամանակ միայն ֆրանսիացի եւ տերերը մեզ կոգնեն, բայց մենք էլ եթե անասունի նման պետք է հայաստանցիներին նստեն սպասեն, որ նրանք կոգնեն, դա սխալ է, Նիկոլի հեռանալը լավ կլինի, թե ոչ, Նիկոլի հեռանալը շատ վատ կլինի, եթե պետք է փոխարինվի հաջորդ կրեմլյանով, Նիկոլի հեռանալը լավ կլինի, եթե ազգը, ազգովի դուրս գա, սրանց բոլորին ոչնչացնի, այդ 198 միլիարդ դոլարը սրանց ինքը վերցնի, որպեսի կարողանա երկիրը աշխատել եւ նշանակվի նորմալ անձնավորություններ։ Իսկ եթե Նիկոլին պետք է հանեն սրանց պատրաստած մեկ ուրիշին բերեն, դա արդեն Հայաստանի իրական վերջն է լինելու։ Արցախցիների վերադարձ կլինի Հայաստան, այնքանով, որքանով որ արցախցիներն են սիրում աշխարհի տերերին, արցախցիների համար Ռուսաստանի մահը կլինի իրենց մահը եւ այդպիսով նրանք սկի մեջ նույնիսկ չեն էլ փորձի իրենց երկիր գնալ, քանի որ արցախցիները արդեն թքած ունեն իրենք իրենց հայրենիքի, իրենց պատիվի ամեն ինչի վրա։ Ես սա խոսում եմ բոլորի մասին, թող չասեն, թե խեղճ մարդիկ ինչ անեն, խեղճ մարդը կարող էր այդտեղ այդքան կռվի ժամանակ հազարավոր ադրբեջանցիները հայկական զենքեր տարան, զենքը ձեռքին այնտեղ մահանար, քան թե նստեին գրուզավիկները ոչխարի նման դոշակներն էլ տակները հասնային Հայաստան, Հայաստանն էլ գնաց, ուր եք այդտեղից գնալու։ Եսքանը միգուցե մտածեք, որ շատ կոպիտ եւ շատ այսպիսի առոգանցյան եմ խոսում, ճշմարտությունը միակն է, ճշմարտությունը պետք է ասել, որ որպեսի մարդիկ հասկանան։ Ինչպես հիշում եք, բոլոր ժամանակներում Հայաստանում, երբ որ մեկին ասում էին, երեխատ ոնց է սովորում, ասում էր, շատ խելացի է, շատ ընդունակ, բայց չի սովորում, բայց նայում ես, որ դեմքից դա աննասուն է, ոնց կարող է այդ աննասունը շատ խելացի լինել եւ չսովորի, խելացի չսովորողը նորից մնում է գերազանցիկ, քան խելացի է, քան չի սովորում ներկայացնելով այդպես ամեն ինչը, եւ մենք սովոր ենք ներկայացնել միշտ լավը կամ նստեք աստված կանչեք, ամեն մարդ պետք է ինքը իրեն փրկի եւ իր տեսակին փրկի, այսօր տեսակի հարց է, իսկ Նիկոլը տեսակ չունի եւ սրանք տեսակ չունեն, եւ ես ուրախացա, որ տերերը սրանց տալու են ամենաբարձր պատիժների ամենաբարձրը, թեպետ ամենաբարձրը սրանք կստանան եւ սրանք էլ կստանան արժանի այնպիսի պատիվ, որ այս փոքրիկները, մոքրիկները կգնան հատուկ Ամերիկայում, դա արդեն ոչ թե հատուկ որբատուն է, այլ կդառնան այլ մարդիկ, կմոռանան ամեն ինչ, ռոբոտների նման այդ երեխայի սրանք, կոչնչանան, կոչնչանան ամենադաժան ձևով։ Եվ այսօր պան է, թե այդ Արա Պապյանի մոտ ովքեր են ավակված, ինչեր են անում, Արա Պապյանին ի Միջալյոց գիտեմ, որտեղ են պատրաստել, ես չեմ ուզում կոնկրետ խոսել այդ մասին, քանի որ եթե ինքը չի խոսում, ես էլ չեմ ասում։ Մենք այդ լուրն էլ գիտենք, թե ով որտեղից է, ինչ է անում։ Այսօր միակ փաստաթղթի մասին, թե ով ենք մենք, որն է մեր երկիրը, այդ մարդն է խոսում, եւ հնարավոր է նաեւ այս տարբերակը, քանի որ նշում եմ, Վրաստանում գաղտնի Ադրբեջան, Ռուսաստան, Թուրքիա տարբեր ուղություններով խոսակցություններ է գնում, որ Վրաստանին կտա նաեւ սրանք,
հարավային Օսետիան եւ Աբխազիան, այս հիմար Ալիևն էլ է այնտեղ բոցեր տալիս, նույնը թուրքերն են, եւ միգուցե մեկ գիշերվա մեջ այս երկուսը դառնան ինչպես Ուկրաինան, Բելարուսիան, եւ այստեղ ճանապարհ ունենան, դրա համար աշխարհի տիրոջ համար մեջտեղում մենք ենք այս բոլորի, խաղաքարտը դրված է մեզ վրա, եւ այդ խաղաքարտը 3000 տարվա մեջ, երբ որ մեզնից խլվեց աշխարհի Տերը, մեզնից խլեց աշխարհի տիրոջ կոչումը, միակ դեպքն է, երբ որ մեր եւ նրանց շահերը համընկնում են, միակ դեպք, մեկ կնի Հայաստան, սալ կլինի հայերի լավ վերջը, իսկ եթե քնեցիք, մի գուցե ձեզ վերացնեն, չեմ ուզում այդ մասին լասեմ, բայց պատրաստ եղեք նաև դրան։